Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Ուրիխան, Նիկոլ Փաշինյանը։ Խնդրում եմ չհանդիմանել հարգարժան փոխոսնակ Ալեն Սիմոնյանին այդ արտահայտության համար։ Հանդիմանեն, չհանդիմանեն, էմոցիաները չեն երևում դիմակների տակ, բարի ժպիտն էլ չի երևում։ Դա ցենց անեմ բարի ժպիտը սերևա։ Ինչևէ, Տիգրան Ուրիխանյանը անկախ պատգամավորի իրաթորից խնդրեց վարչապետ Փաշինյանին վերջապես ջախջախել Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի աղմկոտ հայտարարությունները։ Ինքը իհարկե տեսել էր Փաշինյանի հայտնի լայֆը։ Բայց ժեստերի լեզվից անդին պարզաբանում էր ակնկալում, բարեկամ Ռուսաստան ու Վրաստան մաքսանենք ծխախոտ տեղափոխող ինքնաթիռներ, թռչում են։ Վարչապետին հարցը էլի հներին հիշեցրեց, ու նա Հայաստանի իմիջով մտահոգվողներին հորդորեց մտածել ոչ թե ծխախոտի ու մաքսանենգության ահազանգերի մասին, այլ Միքայել Մինասյանի դեմ հարուցված քրեական գործի։ Պապիկը Շահգամից կամ պապիկը Միշիկից, միստը բան տատիկը պապիկից, բանը Պիսոն չէ, թորնիկը տատիկից, Պիսոն պապիկից եւ մուկն էլ, ամենակարևորը մուկը, վերջից քաշի, մեկա, չեմ պլստալու, պարոն Ուրիխանյան։ Փաշինյանին երևի դուր եկավ սեփական միտքը, նույն բանը ավելի լավ ձևակերպված Facebook-ում էլ գրեց։ Սերժը Միշիկից, տատիկը Սերժից, թորնիկը տատիկից, փիսիկը թորնիկից, մուկը փիսիկից, հա քաշեցին, քաշքշեցին, Միշիկին ցեղից չհանեցին։ Ահա այսպես միասնության զորեղ ուժը ցույց տվող Շահգամի պատմությունը դարձավ ցեղոտ քաղաքականության գործիք։ Իսկ ով էր ում քաշքշել մայիսի 8-ին խորհրդարանում, այդ ցեղոտ պատմության վերջը չի երևում։ Լուսավոր Հայաստան իմ քայլը սուր բանավեճը շարունակվում է։ Վարչապետը այսօր ընդդիմադիրների համար մեղադրանքների փաթեթ էր պատրաստել։ Ամեն ինչ սկսվեց Անի Սամսոնյանի հարցից, թե ինչ պետք է լինի Երևանի քաղաքապետարան բանկային կեղծ երաշխիքի փաստաթղթեր ներկայացրած այն ընկերության ճակատագիրը, որի տնօրենը Փաշինյանի քավոր, Իջևանի համայնքապետի պաշտոնակատար Հայկ Ղալումյանի ազգականն է։ Հայաստանը փոքր երկիր է, որ շատ փորփրենք, հնարավոր է ձեր ընտանիքի հետ էլ կապեր գտնվեն, և ես կհանձնարարեմ անպայման այդ հարցը գտնեն, և ես շատ դժվար եմ պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում, ասենք շատ քիչ կան մարդիկ, որոնք կապի կապով իրար հետ կապված չեն։ Այս երկրում իմ քերու տղան ենթարկվել է քրեական պատասխանատվության, և կասկած չունենաք, որ ձեր քերու տղան է օրենք խախտելու պարագայում կենթարկվի քրեական պատասխանատվության։ Կրքերը ավելի թեժացրեց Գևոր Գորգիսյանի հարցը։ Այդ երաշխիքի ինստիտուտի մասին ես պարզ ասել եմ, չի վերացվելու, որովհետև նրանք, ովքեր ուզում են, որ դա վերացվի, նրանք լոբինգ են անում, որ Հայաստանում ասֆալտի ատկատների մեխանիզմը շարունակվի։ Ես չգիտեմ, կարող է հիմա իշխանությանը ատկատ այլևս չեն տալիս, սկսել են ատկատ տալ ընդդիմությանը։ Վարչապետին այս միտքն էլ դուր եկավ, դա էլ գրեց Facebook-ում։ Իսկ կարող է, քանի որ իշխանությունը ատկատ չի վերցնում, ասֆալտ ուտողները ատկատը սկսել են ընդդիմությանը տալ։ Քանի որ յուրաքանչյուրը մտածում է դիմացինի մասին իր փչացվածության աստիճանով, դա Փաշինյանն է ասել։ Ինչ է ստացվում, ինքը մի բան գիտի, հա, ընդդիմադիրների ատկատ վերցնելու մասին, չէ՞ որ ինքն էլ է երկար տարիներ ընդդիմադիր եղել։ Ոչ մի կերպ չէին ավարտվում լուսավոր հայաստանցիների հարցերը։ Նայում եմ ձեր պաշտոնական Facebook-յան էջում 37 րոպե առաջ տեղադրվել է արդեն պարոն Գորգիսյանի հարցու պատասխանը ձեր հետ, եւ նշվում է, որ արդյոք կարող է ընդդիմությունն է ատկատները ստանում, այսինքն դուք ուղղակիորեն տարածում եք իմ գործընկերոջ մեր կուսակցության պատգամավորի խոսքը, մեկնաբանելով, որ մի գուցե ընդդիմությունը ստանում է ատկատներ։ Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ չի կարելի ուղղակիորեն մարդկանց մատնանշել։ Բայց ո՞նց է, դուք դնում եք, ասում եք, Ճիշտա որ մաքսանենգություն եք անում, դե պատասխան եք, դե հերք եք, դուք գնացեք հերք եք, կարող ատկատեք վերցնում, կարող ընդհանրապես այդ ծխախոտների մաքսանենգությունից փայ ունեք, բոլոր նրանք, ովքեր որ բարձրաձայնում են, դե գնացեք հերք եք։
Aveli barcer, aveli arac, aveli ujeh. Խորհրդարանական միկրոմենամարտերից հետո Անի Սամսոնյանը Facebook-ում գրեց. Երբ օդից կախված լուրերի լոբբիստ ընդդիմադիր գործիչը դառնում է վարչապետ, նյարդերը փաստերին ու փաստարկված խոսքին չեն դիմանում։ Լարա Արաքելյան, Հայլուր։